Ես նայել եմ այդ հարցազրույցը եւ հեշտադրումները գտնում եմ ճիշտ։ Եվ նորից պետք է հետ վերադառնամ ու ասեմ, որ եթե իրականանա այդ սցենարը, որ մենք Ադրբեջանին պարտադրենք նոր պայմաններով հրադադարի կնքում, ես կասեի ավելի շուտ հաշտության, եթե մենք գնալու ենք նոր պայմանների ստեղծման, ապա Ադրբեջանը պետք է ստորագրի հաշտության եւ խաղաղության պայմանագիր, ոչ թե զինադադարի, որը միշտ կարող է խախտել։ Ես բոլորովին դեմ չեմ այդ թեզին, բայց նորից համարում եմ, որ նման զարգացումը կարող է եւ պետք է համարվի դիվանագիտության ձախողման արդյունք։ Այսինքն, երբ դիվանագետները ձախողում են, խոսում են թնդանոթները։ Այդպես չպետք է լինի Հայաստանի դեպքում, մենք վերանայելու ոչինչ չունենք պատերազմի արդյունքներից, մենք ունենք կորցրած տարածքներ դերևս եւ Ադրբեջանի լկտիացումը, Ադրբեջանի անպատասխանատու քայլերը իհարկե ռազմական գործիչներին հիմք կտան ստեղծել նոր պայմաններ, բայց նորից եմ կրկնում, դա կլինի դիվանագիտության ձախողման արդյունք։